Հայաստանի Հանրապետության կառավարության արտագնանիստը Գյումրիում սկսվեց խորհրդանշական նամականիշի մարմամբ։ Սպիտակի երկրաշարժ թեմայով նամականիշը մարեցին արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Ֆելիքս Ցոլակյանը, տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Հաշակյանը, Հայփոստ Փակ բաժնետիրական ընկերության հավատարմագրային կառավարիչ Խուան Պաբլո Գեչիջյանը։ Այնուհետ Գյումրու ավական ու դալիճում 1 րոպե լրությամբ կառավարության անդամները հարգեցին 88-ի աղետի զոհերի հիշատակն ու անցան արտագնանիստի օրակարգին։ Օրակարգում 3 հարց կար։ Առաջինը զեկուցեց Ֆելիքս Ցոլակյանը, առաջարկվեց դեկտեմբերի 7-ը սահմանել որպես հիշատակ և աղետների դիմակայնության օր։ Կառավարության անդամները կողմ եղան որոշումն ընդունվեց միաձայն։ Այնուհետ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը զեկուցեց օրակարգի 2-րդ հարցը աղետի գոտում 2018 թվականի ընթացքում կատարված և 2019 թվականի ընթացքում կատարվելիք աշխատանքների վերաբերյալ։ 2018 թվականին Շիրակի մարզին հատկացվել է 354.915.000 դրամ, հավանության են արժանացել տարբեր սուբվենցիոն ծրագրեր։ Օրակարգի 3-րդ հարցը կապված էր աղետի գոտում իրականացված բնակարանաշինության և բնակապահովման ծրագրերի հետ։ Այն զեկուցեց Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահ Հավետիկ Էլոյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2018-2022 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով նախատեսված է մինչև 2020 թվականի տարեվերջ ավարտին հասցնել 542 ընտանիքների նկատմամբ պետական բնակապահովման պարտավորությունների կատարումը։ Մենք հիմա ընդհանուր հաշվով քան է անօթևան ընտանիք ունենք, հարցրեց Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության Գյումրի քաղաքապետանի և հասարակական կազմակերպությունների միջև այս թվերի վերաբերյալ կար որոշակի տարաձայնություններ, բանավեճեր։ Հիմա մենք այս առումով ինչ իրավիճակը։ Հիմա մենք կարող ենք ասել, որ եթե մենք 498 ընտանիքի հարցը լուծում ենք, մենք այսօր լուծում ենք աղետի գոտում անօթևանության հարցը պետության պարտավորությունների շրջանակում շարունակելու ուսումնասիրել և հասկանալու համար պրոցեսը, որտեղ բացի սրանից կա նաև 4000 ընտանիք, որոնք չեն բնակվում մշտական շենքերում, այսինքն ժամանակով էլ կարող տնակներում, ու ես էլ մի առանձին 4000 ընտանիք, ևս 4000 ընտանիք, որոնք դեռ բնակվում են։ Այդ ընտանիքների նկատմամբ պետությունը ունի թե չունի պարտավորություն։ Միանշանակ հարց չի, որովհետև մի մասի նկատմամբ երևի ունի, մի մասի չունի, բայց դրա համար պետք է կատարվել փաստաբանական աշխատանքը։ Ես ունի քաղաքի ստացիստիկան դասեր, ես ճիշտ ասել 4000 հետ կապված կարող է ընդառնալ աղետի գոտու թվեր։ Ներողությունը կրկնենք թիվը Գյումրի 4856։ Ուրեմն հիմա մենք ասենք որ 1004 ուրեմն տերանցված ունենք մի հատ ցուցակ, որը դեր ժամանակ դուրս են մնացել մարդիկ, քանի որ չեն ներգրավեցրել անպատասխան փաստաթղթեր, եստեղ չեն եղել, դուն են գործել, բայց իրենք չեն ստացել։ Բացի դրանից եղել է բազմա ընտանիքներ, որտեղ ընտանիքի մի մասը տեղափոխվել է ստացած բնակարան, մի մասը մնացել է տնակում, դա կառավարության որոշումով։ Նաև կա մարդիկ, որոնք ներգաղթել են Գյումրի, եկել են տնակ են քնել, հաշվարվել են և բնակվում են։ Կան նաև մարդիկ, որոնք ասում են արձակալությամբ են վերցրել տնակները։ Ուրեմն 451 տնակում ընդհանրապես մարդ չի բնակվում։ Ու ընդհանուր, ասենք, եթե գումարում ենք այս թվերը իրար, ստացվում է 2856։ Ես ճիշտ ասած 6 տարի հաշվառում եմ։ Նիկոլ Փաշինյանը հարցրեց, ինչ է նշանակում մարդիկ տնակ են գնում, նոտարով կադաստրով են գնում, որտեղից այդ տնակները։ Հիմա Գյումրում քանի տնակ կա և որքան գումար ու որքան բնակարան է պետք անօթևանության խնդիրների կարգավորման համար, պարոն Էլոյան, հարցրեց Նիկոլ Փաշինյանը։ Էլոյանը ասաց, շատ, փաստորեն շատ փող է պետք, շատ բնակարան է պետք, շատ գործ կա անելու, բայց թե այդ շատը որքանն է, չգիտենք։ Փաշինյանն առաջարկեց առաջիկա 1 շաբաթում ստեղծել աշխատանքային խումբ, ձևավորել նոր հանձնաժողով, որն այս հարցերով է զբաղվելու, արդյունքների մասին հանձնաժողովը կզեկուցի 2 ամիսը։ Անելի շատ հստակ է, ձևավորել աղետի գորգյան փաթեթը և այնտեղ հստակ պարամետրերով, թվերով խոմբերով, գումարով, հնարավոր ճանապարհին կարտելով, պետք է հասկանանք, թե ինչ ա պետք անել, ինչքան գումար է հարկավոր։
եւ ինչքան ժամանակ է հարկավոր այսօրվա ընթացիկ process-ների համար տեքստով այդ քննիրը դիտելու համար շատ լավ եթե այլ ասելի չկա շնորհակալություն ձեր ասման դիտումից Արմեն Հիմինասյան, Կարապետ Առաքելյան, Նորագիծ